Գելաթի Սամոնաստրո կոմպլեքստան միսասվելի գզիսը դա սաղտենի կետլից ռիաբիլիտացիա միմ դինարեոպս, սա ռիաբիլիտացիո Սամուշավոբի գազապխուզ է ունդադասրուլ դես, ամդրոյիսատույս գելաթի Սամոնաստրո կոմպլեքսի Կոմպլեքսի, սարեստավրացիո, սա կոնսերվացիո Սամուշավոբի իմերետի սախամցիպործմուն է բուլմա, զույատ շալանբերի ձեմդա մունիցիպալուրի գանույթարեբիս պոնդիս դիրեկտորմա գիյորգի շենգելի ամ դահատուալի էրես, պրոյեկտիս միզանիա, Սլիլի շեիտանոս կուլտուրուլի մեմքի դրեովիս ձեգլեբիս շենարչունեբաշի դա խելիշե ուծխոս ռեգիոնշի տուրիզմիս գանույթարեբաս. Գելաթի Սամոնաստրիս միմդեպարիտ ագրձելեպս տավիս ակտիվովաս, տկոնիցի տրոմ շարշյան դա ավասրուլ էտ, Սոպլիովանքիս խարդաջերիտ, ուշվալոտ գադախուրույս տա չրդուլոյետի կետելիս ագդգենիս տա կոնսերվացի Պիրվել նախեղարշի գատուալի սինեբուլի գաք սուկ է, սրուլի սախից տորիստուլի ինվրաստուկտուրիս դա սրուլ էվա, մոյիցխովա պարկինգի, եցխովա սաղնենի կետելի, ռոգործ խետավ ծամուշավի սալիան ակտի ուր պազաշիա, դա շեսամամիսատ ուկո է ծելս, շեսազլեպելի իկնևա գանախլեպուլի ինվրաստրուկտուրիտ, վիզիտորդա շեխվետրա ամանդգիլաս, շեսամամիսատ ուկո է սեզոնիս դատգոմաստան էրթատ, շեսազլեպլովա իկնևա, տորիստեպմա իսարգեպլոն ձալիան կարգի մոծեսրգեպուլի ինվրաստրուկտուրիտ. Մունիցիպալուրի գանտարովիս պոնդիս դախմարևիտ չյոնուկը դավասրուլ էտ մոծամետաս ինվրաստրուկտուրիս մոծեսրգեպա, դղես գելաչի ուկը բոլո մեսամե էտապիա, Սամուշավոյպիս ռոմելիս դասրուլ դեպա ուկ